Pan Orbelian, orele Saiasten sau Andrei Candidataran, romi statul cam ca un adrusun, ce anace Saiasten a absent sau adrusan, am patas hanoh. Azdez sa inșcata Haiastan din Arcioc, es statul de Vavilat Mamp, Haiastan Kalogana, Adebejan, nicio crea cam patas hanoh, în tarche, dar azi măcar ați acord sunt rebun accent de hanoh, sunt neri hamar. Եվ նաև ուշագրավի, որ 2007 թվականին սանրակնդատանը այլ կազմով սանրության որոշ հոդվածներին, այն ժամանակախմբագրության սանրության հոդվածներին հակասող էր ճանաչել։ Հիմա այսպիսի իրավիճակը ինչ է ստեղծում Հայաստանում, արդյոք իրավական ապտանգության խնդիր է առաջանում։ Ձեր հարցի երկու կոմպոնենտի կբաժանեմ, սկզբում խոսեմ Հայաստանի իրավական համակարգի և սահմանադրական իրավունքի տեսակետից, հետո միջազգային իրավական արգումենտներին կանդրադառնամ։ Իրականում այս որոշումը խիստ մտահոգիչ է հենց Հայաստանի Հանրապետության սահմանադրական իրավունքի տեսակետից։ Միջազգային իրավունքի տեսակետից մտահոգությունս այնքան չի, դրան առանձին կքննարկենք։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի որոշմամբ տվյալ փաստաթուղթը ճանաչվել էր Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը հակասող։ Սահմանադրական դատարանը որոշման մեջ անդրադարձել է, որ խոսքը գնում է 95 թվականի սահմանադրությանը տեքստին և հիմա քննարկում է 2015 թվականի տեքստի համատեքստում։ Միևնույն ժամանակ այն հոդվածները, որին հակասող էին ճանաչել, ուղղակիորեն կամ համարյա ուղղակիորեն պարունակում են նաև 2015 թվականի տեքստում, այսինքն բուն տեքստի հետ կապված պարունակական փոփոխություններ չեն կատարվել։ Ստատուտի կիրառման ծավալն է մեծացել, որովհետև երբ որ ընդունվել է Հռոմի ստատուտը, այն ժամանակ չի եղել ագրեսիայի սահմանումը և հանցակազմերի ցուցակում ագրեսիան որպես քնվող հանցակազմ չի եղել, դրանից հետո տրվել է սահմանումը, եւ այն որ խոսում են հետադարձ 21 թվականից, թե որ թվականից պետք է կիրառվի, դա հենց այդ ագրեսիայի կիրառությանն է վերաբերվում, բայց մնացած որևէ պարամետրի շրջանակներում ինքնին չի նախատեսված սահմանադրության փոփոխություն, որը կարող էր հնարավորություն տալ ստատուտի համապատասխանությունը դիտարկել, Հռոմի ստատուտի, քրեական դատարանի Հռոմի ստատուտի համապատասխանության հարցը քննարկել։ Ստացվում է մի հատ իրավիճակ, որ սահմանադրական դատարանը 2004 թվականին որոշում է ընդունում, որ փաստաթուղթը չի համապատասխանում սահմանադրությանը, անցնում է 18-19 տարի, և սահմանադրական դատարանը նորից քննում է նույն հարցը և որոշում է ընդունում, որ համապատասխանում է։ Հիմա դատավոր է փոխվել, դատավոր է չի փոխվել, դա կարևոր չի։ Փաստաթուղթը արդեն իսկ դատարանի որոշմամբ չի համապատասխանում սահմանադրությանը։ Սա նույնն է, ոնց որ մի հատ օրենք հակասահմանադրական ճանաչեն, օրինակ կենսաթոշակային բարեփոխումների մասին օրենքը ժամանակին քննարկվեց, հիմա ոչ թե նոր օրենք ընդունեն և բերեն քննարկեն, հիմա նորից համանրադրական դատարանը որոշում կայացնի, ասի իրականում այն ժամանակ այն օրենքը, որ հակասահմանադրական ենք ճանաչել, իրականում այդքան էլ հակասահմանադրական չէր, լավ էլ սահմանադրական էր, և այն ժամանակվանից այդ օրենքը պիտի գործի կամ ինչ-որ ուրիշ կարգավորում տան։ Սա լրջագույն խնդիր է, չի կարելի անձնական ամբիցիաների, քաղաքական ինչ-որ խնդիրների և այլ հանգամանքների լույսի ներքո այս գործընթացներով սահմանադրական դատարանը, ներողություն, սահմանադրական իրավունքը, սահմանադրությունն և իրավական համակարգը վտանգել։ Սա առաջին լրջագույն խնդիրն է, որը ես տեսնում եմ, ցավոք սա պետք է առաջին դեպքը չի, որ տեղի ունենում վերջին տարիներին, սա պետության իրավական հիմքերի քայքայման և կործանման ուղված գործընթաց եմ ես դիտարկում, ինչքան էլ ուզում են մնացած լույսի ներքո դիտարկել։ Հիմա, ինչ վերաբերվում է միջազգային իրավական գործընթացներին, Հռոմի ստատուտը, միջազգային քրեական դատարանը որպես այդպիսին, երբ որ ձևավորվել է շատ պարզ տրամաբանության լույսի ներքո։ 90-ականներին տեղ են ունեցել մի շարք դեպքեր, որի արդյունքներով ստեղծվել են առանձին դատարաններ։ Դա Ռուանդայի ցեղասպանության արդյունքով է ստեղծվել դատարան, դա Հարավսլավիայում տեղի ունեցած գործերով է ստեղծվել դատարան, ստեղծվել են որոշակի հիբրիդային դատարաններ, ինչ-որ ազգային դատարաններում եղել են առանձին միջազգային տար ունեցող տարեր, հա, Սիերա Լեոնե, Բոսնիա Հերցեգովինա, Հերցեգովինա և մի շարք այլ դեպքեր, որպեսզի հենց ամեն անգամ միջազգային հանրությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ կամ այլ միջազգային գործիքակազմով չձևավորի մեկ դատարան, հետո էլի մեկ դատարան, հետո էլի մեկ դատարան կամ հիբրիդ դատարան, ընդհանուր տրամաբանությունը այն էր, որ ստեղծենք մի հատ դատարան, որը այս գործառույթները կիրականացնի։ Հիմա Ռուանդան էլ, Հարավսլավիան էլ, էլի Հագայում են գտնվել, բոլորը Հագայում են գտնվել, միջազգային քրեական դատարանն էլ նույն տեղն է, նույն տեղի նկատմամբ Հագայում են գտնվում։ Այսինքն ձևավորվել է Հռոմի ստատուտը, որի շրջանակներում այս ինքը պետք է իրականացնի այն գործառույթները, ինչ որ այդ առանձին դատարանները, բայց պետք է հասկանանք, որ ինքը ունի սուբսիդիար
cam habelial, iravazorutyun yev chi entadrum vor nra himnakan gortzarutyë irakanasnel artaradatutyun vorpes arashnayin aidzan, ha, arashnayin aidzan miemnuyn e mnum en petakan marminnere. Hima inch qeta Hayastanin? Hayastanin yes chem kartsum vor voreve ban talu e. Mi cani pătjarnerov. Cam iete talue imot lur șarțele în arăcianu, minci mici fi mai gorti ca caz mici în cocta gorte. Crea can, mijaz gain anța gorti sunt neridem, mijaz gain e marcuțean de muvați anța gorti sunt neridem, pai cari și bazmati gorti knercan. Ai tăgum nai, am în apar starbera cu mijaz gain crea can hama gorti acțion și urgeana knerum. E mișar ca Europa can himna can în miercăneri, ai tăgum nai, Europa can medran caneta crkir. Iar când ne-am, ai spus coșvat, am întâlnit în Avazorițean, cam este universal jurisdiction coșvat și șarjana în vortex. Petițiunele, iram un cunen, cânel, e patas hanat vician, e întargel, mijaz gain, anța gorșuner, catarat, scandalan, smeș, cascat, vohanzan, scăria cam patas hanat vician, arciuncom, ancah dreca tarman vaidit, ancah dreca apit concret petițian. Mota Europei s-a învărbut, mehete valiete, hai asta în ce el vedea vervum. Baiți terenul nostru, nu cam să spunem, Belgia în cel vedea Belvum, baiți, nici ori mi-te ați era spanul ciune terenul nostru, Belgia în asma e tet anza, nici ori era nacov, im ișhanul ciune nercov, cât nu vii, este ca roga mi-te ca nasnel, că ca ne tapândum. În tot mi-te ați dat aparte, e poate și că Belgia e de arăscum. E fost că ce gândim, în Belgia e masiv, bazmativ motiv Europa ca în iercărnet, unen, mi-aș gândi în anța gorțunerii hamar, am întâlnit la vazoriciun. Mai ești ce-mi te numești gorțit, ca orțica ca zmi, ochta gorțul mai. Ca mișar, mi-aș gândi în paimana greer, ca ahvat anța gorțunerii dem paikarum, tarber gorț în tasnerii. Zerba calma, am pastat hterii, te regat cu ce-am pohanac man, tarber extradiția nerii. Bazmativ harțelor, dar nu impeși ce-mi te numești vorteri unena. Ești ce-mi te numești vorteri unena, activi de avacan gorț în tasner, tarber jerkernerum. Հանցավոր եղանակով ստացված պայմանական ադրբեջանական նավթադոլարներ, որ անթատ խոսում ենք, այդ դրանք ծառեցնելու, դրանք արգելակելու, դրանք ինչ-որ ձևով այդ երկրի տեսակետից ազգայնացնելու եւ այլ գործընթացներ լույսի ներքո։ Ես չեմ տեսնում ինչ-որ գործընթացներ իրավական եւ լուրջ քաղաքական ուղված ռազմական հանցագործություններ իրականացրած անձանց կամ ադրբեջանի որպես ագրեսոր պետության դեմ միջազգային տարբեր տնտեսական եւ ոչ տնտեսական սանկցիաներ կիրառելու։ Ավելին, ես տեսնում եմ, որ չեմ, մենք խաղաղություն, մենք ոչինչ չենք ուզում, մենք խաղաղություն, մենք ոչինչ չենք ուզում։ Սա առաջին կտոր։ Երկրորդը, այն արգումենտը, որ սա կերաշխավորի, որ Ադրբեջանը չի հարձակվի Հայաստանի վրա, առաջ է բերում հաջորդ խնդիրը։ Եթե մենք ենք անընդհատ կասկածի տակ դնում, ինչ է Հայաստան, մենք չենք ֆիքսում Հայաստանի սահմանները, մենք մեր հայկական տարածքը հանձնում ենք Ադրբեջանին եւ հետո վեր ենք գնում ու ասում ենք, որ մենք չէլի, այսինքն որոշ մարդիկ, ովքեր կառավարություն ունեն, ասում են, որ դա Հայաստան չի, դա Ադրբեջան է, օրինակ շուրնուխը։ Սրանից հետո կարող է պարզվի Սյունիքն էլ Հայաստան չի, կարող է պարզվի, որ ինչ որ այլ տարածք էլ Հայաստան չի, մանավանդ որ միջազգային գործընկերները, ում հետ մենք աշխատում ենք, որոշակի տենց տարօրինակ են ճակատա, որ ասած պահում։ Մենք մեղադրում ենք հապկին գործընթաց չանելու համար, մեղադրում ենք ռուսական խաղաղապահներին իրենց գործընթացը չանելու համար, մենք մեղադրում ենք կամ չենք մեղադրում կապչունի եվրոպացիներին, բայց հիմա ինչա տեղի ունենում։ Եվրոպական կողմը ասում է, Ադրբեջան ագրեսիա է, բայց մարդ ուղարկեն կան տեսնեն։ Հիմա այդ հանձնաժողովը պիտի գա, որ պարզի այդ փաստը։ Եթե գիտենք, որ ագրեսիա է, պետք է խոսենք ոչ թե հանձնաժողով ուղարկելու, դիտորդ ուղարկելու, այլ պատասխանատվության հարցը։ Եթե մենք ասում ենք հապկը գա հետազոտմանանի, սահմանին ինչ-որ գործընթաց իրականացնի, հապկի պատասխանատվության գոտի ձևակերպում ենք մտցնում օրակարգ, որ ես չգիտեմ որտեղից է եկել, որտեղ հապկի պատասխանատվության գոտին ամբողջ աշխարհն է։ Ուրիշ խնդիրա ինչ գործիքա կազմում եւ որ դեպքում, որովհետեւ հապկի կանոնադրության ձևակերպումներում չի ասում, եթե կոպետության տարածքի վրա հարձակվեն, ասում են, եթե անդամներից մեկը դարել է ագրեսիայի զոհ, ապա մնացած բոլորը համարվում են, որ նույնպես ենթարկվել են ագրեսիայի։ Սա մոտավորապես ագրեսիա բառն է օգտագործում, բայց քիչ թե շատ համահունչ կարող է համարվել ՄԱԿ-ի կանոնադրության 51 հոդվածով նախատեսված կոլեկտիվ ինքնապաշտպանության ինստիտուտին։ Այսինքն մենք միջազգային իրավական գործիքները առկա, բազմաթիվ շատ և տարատեսակ չենք օգտագործում, այն հիմա արկա, հենց այս պահին արկա գործընկակազմերը չենք օգտագործում, կամ օգտագործում ենք լրիվ ինչ-որ սահմանափակ, սխալ, ոչ ճիշտ ուղղությամբ, դրա շրջանակներում ինչ-որ գործընթացներ ենք իրականացնում անհասկանալի ուղություններով, և հիմա ասում ենք մի հատ գործիք էլ ավելացնենք, հիմա ունենք ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշում,
որով պարտավորեցնում է Ադրբեջանին իրականացնել որոշակի գործողություններ։ Չի կատարում Ադրբեջանը, մենք ինչ որ ես չեմ տեսնում ինչ գործընթաց ենք մենք իրականացնում, մենք շարունակում ենք ինչ որ բանակցել, տեքստի շուրջ ենք խոսում, նամակ են գրում, նամակ են ստանում, հիմա վերջին տարբերակով էլեկտրոնային ինչ որ փոխանակման եղանակ դրվել։ Այսինքն այստեղ մենք ինչ որ հույսեր կապել, որ ՄԱԿ-ի քրեական դատարանի կանոնադրությունը վավերացնելով մենք ինչ որ լուրջ խնդիր ենք լուծելու, ես չեմ տեսնում։ Իրականում առկա են բազմաթիվ ռազմական հանցագործություններ, որոնք ըստ գործող իշխանությունների Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի չեն ունեցել։ Տեղ են ունեցել ըստ գործող իշխանությունների Ադրբեջանի տարածքում։ Կրկնում եմ, դա իրենց կարծիքն է, իմ կարծիքով դա Հայաստանի Հանրապետության կամ Արցախի Հանրապետության տարածքում է, երկրորդ դեպքում կրկին Հայաստանի Հանրապետության տարածք չի։ Իսկ ՄԱԿ-ի ներողություն, միջազգային քրեական դատարանի իրավազորությունը, որ կրկնվում է, այսինքն Հայաստանի տարածքում չի լինելու, լինելու է ուրիշ երկրի տարածքում, ներողություն, կիրառվելու է Հայաստանի տարածքում կատարված հանցագործությունների դեպքում։ Սա ես ուղղակի սենց պրիմիտիվացված ներկայացնեմ, այսինքն եթե ՄԱԿ-ի, եթե միջազգային քրեական դատարանի գաղափարի հեղինակներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգները, ով չի միացել, ավելին ոչ միայն չի միացել, հիմա կարող է թիվս խալ ասեմ, 92-րդ հոդվածով նախատեսված համաձայնագրերը գրում իր քաղաքացիներին չհանձնելու վերաբերյալ, եթե պայմանագրին չի միացել Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, բանը, Իրանի տամական հանրապետությունը, Ադրբեջանը, այսինքն տարածաշրջանում ոչ մեկ չի միացել, պարզ չի ինչ կտա մեզ։ Այսինքն մենք եթե հույսներս դրել ենք, որ դա կսահմանափակի Ադրբեջանին, որ հանկարծ եթե իրանք ագրեսիա իրականացնեն Հայաստանի տարածքի հանդեպ, այդ տարածքի նկատմամբ դա իրենց ինչ-որ ձևով կաշկանդի, ես սխալ հաշվարկեմ։ Ագրեսիվ պատերազմը ինքնին միջազգային հանցագործություն է, և եթե պետք է պատասխանատվության ենթարկվեն, ենթարկվելու են անկախ փաստաթղթի միանալու և չմիանալու հանգամանքից։ Բայց եթե մենք ես հիմա նորից մի քիչ մի բերելով, էլի առաջին հարցի լույսի ներքո ենք դիտարկում, ինչ որ միանանք այս պայմանագրին, այն դեպքում, երբ որ սահմանադրությանը հակասում է, ունենք սահմանադրական դատարանի որոշում և դրա համար ինչ որ ասենք դրա լուծումը կա, եթե պետք է միանանք, սահմանադրությունը պետք է փոխվեր։ Դատական ատյանների մեջ պետք է ավելացվեր միջազգային քրեական դատարան, որպես արդարադատություն իրականացնող մարմին։ Եվ այլն, այսինքն սահմանադրական դատարանը լուրջ խնդիրներ է բարձրացրել, որոնք պետք է քննարկման առարկա դառնան, և որոնք են արդարադատություն իրականացնող մարմինները մեր սահմանադրությամբ ուղղակիորեն նախատեսված է։ Սահմանադրությունը նախատեսված է, որ պետական իշխանությունը իրականացվում է բացառապես ուշադրություն սահմանադրությամբ նախատեսված պետական մարմինների միջոցով կամ ուղղակի հանրակրային միջոցով։ Այսինքն հիմա ստացվում է, որ սահմանադրական դատարանը այդ ամբողջ անկյունաքարը, որը եղել է, որ այսինքն շատ կարևոր է, որ վաղը կարող է պարզվի, սահմանադրական դատարանը կգտնի միջազգային իրավունքը մեր պայմանագրության համապատասխանող որևէ այլ միջազգային կառույցի կողմից ուղղակի իրավաստեղծ, իր նորմաստեղծ գործունեությունը, ասելով հա դե, որ ազգային ժողովն է մեր մոտ օրենքը ստեղծում, դա դեռ չի նշանակում, որ մի հատ ուրիշ մարմին չի կարող պարտադիր որոշումներ ընդունել, դա չի նշանակում, որ վաղը օրինակ ԵԱՏՄ-ի շրջանակներում կասեն, դե ԵԱՏՄ-ի կոլեգիայի որոշումները մեզ համար արդեն պարտադիր են և օրենքի կարգավիճակ ունեն, մյուս օրը կգան ՄԱԿ-ի ինչ-որ մի հատ մարմին, այսինքն սա ամբողջությամբ փոխում է մեր սահմանադրության իմաստը, հակասելով նախկինում ընդունված որոշումներին, չունենալով նման ընթացակարգ, եթե սենց մի քիչ բարձ ստացվեց, բայց լրջագույն խնդիր եմ տեսնում։ Իսկ պարոն Օրբելյան, նաև դատարանը, այդ միջազգային դատարանը Վլադիմիր Պուտինին ձերբակալելու օրդեր է տվել և հղում է արել և նաև հենց Ռոմի ստատուտին, հիմա սա ինչ կարող է նշանակել Հայաստանի համար, եթե վավերացնի, և նաև Ռուսաստանի Դաշնություն, նաև 10-ը գրել էր, որ հղում անելով դիվանագիտական աղբյուրներին գրել էր, որ Ռուսաստանից արդեն բացարձակապես անդունել են համարում Հայաստանի միացում այդ ստատուտին, նաև նշվում է, որ զգուշացվել է Հայաստանի իշխանությունը դրա մասին։ Նայեք, միջազգային դատարանը չէ, հենց քրեական դատարանն էր, այսինքն այն դատարանը, որը ստեղծվել է ստատուտի հիման վրա։ Իրավական տեսակետից ես ունեմ հստակ համոզմունք, այն ինչ ուզում են ասեն, մասնագետները կարող են տարբեր բաներ տեսնել կամ չտեսնել, գոյություն ունի միջազգային իմունիտետ, որի հիմքում դրված է պետությունների իրավահավասարությունը։ Մի պետությունը մյուս պետության նկատմամբ չունի իրավազորություն, և հետևաբար մի պետությունը մյուս պետության նկատմամբ չունենալով իրավազորություն, չունի նաև այն պետության ներկայացուցիչի նկատմամբ, ով քո տարածքում է գտնվում որպես այլ պետության ներկայացուցիչ։ Դրանք դեսպաններն են, դեսպանորդներն են, դրանք այլ պետության ղեկավարներն են, դրանք այլ պետության
կառավարության ղեկավարն է, արտգործ նախարարներն են, այսինքն մարդիկ, ովքեր միջազգային իրավունքի համաձայն ունեն իմունիզետներ։ Հիմա մարդիկ վերցնում են, շատ հաճախ կարդում են ստատուտի տեքստը, որտեղ գրված է, որ այս իմունիզետները պետքա չգործի։ Բայց կրկնում եմ, սա պայմանագիր է, որը գործում է եւ տարածում է իր հարաբերությունները անդամների նկատմամբ։ Սրանից բացի կա այլ պայմանագրային եւ միջազգային սովորության իրավունքի նորմեր, որոնք տարածվում են անդամ չհանդիսացող պայմանական պետության եւ երկրորդ պետության նկատմամբ։ Եթե երկու պետությունները, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը եւ Հայաստանը, լինեին անդամ ստատուտի, կարելի էր քննարկել, որ այս ստատուտի այն նորմը, որը ասում է, որ իմունիզետը պետք է չգործի, Ռուսաստանը տվել է համաձայնություն, այսինքն մի քիչ ապտրագացրած եմ ասում։ Այստեղ նման հնարավորություն չկա։ Ավելին ես բերեցի ձեզ օրինակ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է կնքում են պայմանագրել, որ իր անձանց, իր անդամներին ընդհանրապես չհանձնեն ստատուտի, անկախ նրանից ինչ ունեն, չունեն, իմունիտետ ունեն, չունեն։ Այսինքն ինքնին հանձնելու պարտականություն Հայաստանը կարող է եւ ունի ստատուտով, բայց հնարավորություն այլ միջազգային պայմանագրերով չունի։ Այսինքն այլ միջազգային պայմանագրերը տվյալ դեպքում կախված Վլադիմիր Պուտինի դեպքում դա կլինի ընդհանուր առմամբ այսպես գործող պետության գլխի իմունիտետը, բայց նաև կախված ինչ կարգավիճակում Հայաստանի Հանրապետության տարածքում կլինի, նաև հատուկ special mission-ների, այսինքն այդ Վիեննայի համաձայնագրի կարգավիճակը կտարածվի մի շարք այլ բաներ։ Չկա իրավական հնարավորություն։ Այստեղ խնդիրը բացառապես պետք է դիտարկել քաղաքական կոնտեքստում, քաղաքական հայտարարությունների կոնտեքստում, ինչ որ տարբեր մարդիկ, տարբեր ինչ որ մարդիկ կան ասում են պիտի ձերբակալենք, մարդիկ կան ասում են պիտի չձերբակալենք։ Ես իրավական տեսակետից չեմ տեսնում նման հնարավորություն։ Մնացածը արդեն քաղաքական քննարկումների դաշտի մեջ են, համընկնում են ժամանակագրությունը, գործընթացը, դրա հետ կատարվող պրոցեսները, արդեն թող քաղաքագետներն ու դիվանագետները միջազգային հարաբերությունների մասնագետները մեկնաբանեն։